Շարունակում ենք մեր դասախոսությունները։ Անցյալ անգամ մենք խոսել ենք պատրիկների և պլեբեյների հակասության և նրանց այսպես պայքարի մասին։ Մենք այս պայքարի առաջին հետապը բերինք հասցրեցինք մինչև 443 թվականը։ Եվ այսպես 443 թվականից սկսյալ, առաջիկա 50 տարիների ընթացքում համարյա մենք ոչինչ չգիտենք հռոմեական պատմության այս ներքաղաքական կոնֆլիկտի մասին, այո, և պետք է գուշակենք միայն, որ հակասությունները քանի գնացել ավելի խորացել են։ Այսպես կշարունակվեր, այսինքն Հռոմը կվերածվեր մի կաստայական հասարակության, դիպոպանության համար կարող ենք դիմել Հունաստան, Սպարտային, որ այսպիսի կաստայական ռազմականացված հասարակություն էր, որը քիչ արժեքներ ստեղծեց մշակույթի բնագավառում, ոչ թատրոնի, ոչ քրականության, ոչ ճարտասանության, ոչ անդրեագործության, քանդակագործության, ոչ աստվածախոսության, ոչ այլև այլ բնագավառներում։ Մնաց այսպես ներփակված, ինքն իր մեջ փակված հասարակություն, արդյոք սա էր Հռոմի ապագան։ Մոտավորապես երևի ժամանակիցները այդպես էլ մտածում էին, բայց տեղի ունեցան դեպքեր, որոնք էապես փոխեցին այս պատկերը։ Այս դեպքերը տեղի ունեցել Քրիստոսից առաջ 398-387 թվականներին։ Սրանով էլ մենք պետք է սկսենք մեր դասախոսության հենց սկիզբը։ Բան այն է, որ Ալպյան լեռներից այն կողմ, իսկ Ալպյան լեռները համարվում էր Հռոմի հյուսիսային սահմանները, այնտեղ ապրում են գալլական ցեղերը, այն ֆրանսացիները հիմա իրենց գալացիներ են երբեմն անվանում, գալլական ցեղերը, այդպես նրանք կոչում են, քանի որ իրենց սաղավարտների վրա այսպես հավի կամ թռչնի փետուր էին կպցնում, գալիկուս նշանակում էհավ, հա, և ասում խիստ ռազմականացված ցեղեր էին, այո, նրանք սկսեցին հարձակվել հյուսիսային Իտալիայի վրա, իսկ ապա մտան միջին Իտալիա, այս գալլական ցեղերը, այո, սենոններ, այդպես էին կոչվում նրանք, իրենց առաջնորդ Բրենոսի գլխավորությամբ մտան Էտրուրիա, ու Էտրուրիայի բնակիչները, մասնավորապես Կլուզիա քաղաքի ղեկավարությունը դիմեց Հռոմին օգնության համար, և հռոմեացիները ուղարկեցին մի դեսպանություն հարցը քննարկելու համար, բայց հռոմեացիները դեռևս փորձառություն չունեին միջազգային դիվանագիտական էթիկետի և հարաբերությունների մասին։ Այստեղ ուղարկված Ֆաբիուս եղբայրները, հավիսները այդ ժամանակ Հռոմի ամենափառապանց տոհմերից մեկն էին, փոխանակ խնդիրը քաղաքակրթական խաղաղ միջոցներով լուծելու, իրենք խառնվեցին կոնֆլիկտի մեջ և սպանեցին գալլական ներկայացուցիչներին, գալերը հայտարարեցին, որ սա միջազգային իրավունքի խախտում է, յուս գենտիում այդպիսի իրավունք կա, որ սա կոպիտ խախտում է, տեսեք, բարբարոսները գիտեն այդ մասին, հա, և նրանք Հռոմին հայտարարեցին հաստոս թշնամի, և գրավելով Էտրուրիան, նրանք իրենց զորքերը աստիճանաբար մոտեցրին Հռոմի սահմաններին, և ապա մտան Լացիում, իսկ հռոմեացիների մեջ ներքին, ահա, այս պատրիկ, պլեբեյ հակասությունները, ներքին անվստահությունը, գործողությունների անհամաձայնականությունը իր արդյունքները տվեց։ Հռոմեացիները ունեին մի տաղանդավոր զորահրամատար, որին նրանք մեղադրել էին արքայական իշխանություն վերականգնելու մեջ, այն ժամանակ որին որ չէին սիրում, այո, Մարկուս Կամիլուսն էր դա, նրան արտաքսել էին Հռոմից, և Հռոմը չկարողացավ հակառակորդին դիմադրություն ցույց տալ։ Այլ ագետ կար, այդ այլ ագետի ափին տեղ ունեցավ ճակատամարտ, հակառակորդը տարավ փայլուն հաղթանակ և շարժվեց Հռոմ։ Հռոմը
ոչ մի դիմադրություն ցույց չտվեց։ Քաղաքը գրավվեց գալերի կողմից, հա՞։ Մի քանի ծեր մարդիկ, որոնք մնացել էին քաղաքում, փառապանց տոհմերի ներկայացուցիչները, նստած էին իրենց տների առաջ անշարժ արձանների ձևով, կարծես թե ուզում էին կազմակերպել իրենց ներկայությամբ քաղաքի պարապը, քաղաքի դատարկությունը, այնքան տխուր էր նրանց համար, գալական զինվորները նրանց սպանեցին։ Եվ ինչ տեղի ունեցավ, սենատը ըստ հռոմեական տարեգրությունների, այո, մնացել էր, հա, Կապիտոլիում բլրի վրա, ապաստան էր գտել այնտեղ, իսկ մնացած հռոմեացիները բոլորը հեռացել էին, իսկ մենք կարող ենք ասել լքել փախել էին Հռոմից։ Գալլական ցեղի առաջնորդը Բրենուսը, հա, հռոմեացիներին պարտադրեց, որ պետք է վճարեք ռազմատուգանք։ Միայն առասպել էր կա այս ժամանակաշրջանի վերաբերյալ, գալները փորձեցին գրաբել Կապիտոլիում բլուրը մի գիշեր, հա, եւ հռոմեական զինվորները բլրի վրա քնած էին, հա, բարձրացան եւ համարյա թե արդեն գրավում էին հռոմեացիների դիրքերը եւ վերջ տալու սենատին, բայց Յունոն աստվածուհու տաճարի սագերը աղաղակներ բարձրացրին, արթնացան հռոմեացիները, այո, եւ ջարդեցին հակառակորդին եւ հետ շպրտեցին։ Դրանից հետո մի թեւավոր արտահայտություն մնաց Հռոմի պատմության մեջ. «Անսերս սերվերունդ Ռոմամ», սագերը փրկեցին Ռոմա։ Հռոմեացիները իրենց պատմագրության մեջ գրում են, թե իբր թե ինքը կարողացան, իրենք կարողացան դիմադրություն ցույց տալ, բայց այդպես ամենայն հավանականությամբ չի եղել։ Այսպիսի մի տեսարան են ներկայացնում սկզբնաղբյուրները. Ֆորումում դրել էին կշերք, հա, և կշռում էին ոսկի և արծաթը և տալիս էին գալերին։ Գալերի արքան վերջին չապույտում իր ոտքը դրեց, հա, կշերքի նշաններից մեկի վրա և ասեց, վճարեք այնքան, ինչքան ես ուզում եմ։ Եվ հռոմեացիները վճարեցին։ Եվ այստեղից մեկ այլ արտահայտություն ևս Հռոմի պատմության մեջ. «Վևիկտիս, վայ պարտվածներին»։ Այսպես թեպետ հռոմեացիներն ասում են, իրենք զորքերը հավաքեցին և ջարդեցին գալերին, ամենայն համակրությամբ այդպիսի բան տեղի չի ունեցել։ Գալերը ստացել են այն, ինչ որ ստացել են, և թողել հեռացել են։ Սա հռոմեական պատմության ամենասև էջերից մեկն է, փլուզում ընդհուպ մինչև հատակ։ Հետագայում ահա վերադարձան և Մարկուս Կամիլուսը երևի հետ վերադարձող գալական արիերգարդի նկատմամբ կարողացավ ինչ-ինչ հաղթանակներ տոնել, բայց սա էական չէ։ Հռոմեացիները սկսեցին մտածել, թե որն էր այն պատճառը, ի հետևանս որի իրենք իջան այսքան ստոր վիճակի, իսկ այդ ստոր վիճակի հասնելու առաջին պատճառն այն էր, որ նրանք գտնվում էին ներքին հակասության, ներքին պատերազմի մեջ, ներքին պատերազմի հետևանքով նրանք տանուլ էին տվել արտաքին պատերազմը։ Մի ևս 10 տարի հռոմեացիները այս ժամանակաշրջանում գտնվում էին փնտրտուքի և փոխադարձ մեղադրանքների մեջ, ով էր մեղավոր, ով այնպես չարեց, ինչպես պետք է աներ, հա, և անգամ բարը հասավ նրան, որ, հա, սկսեցին տարբեր քաղաքական գործիչներին մեղադրել, այո, թե ձգտում են էլի դիկտատորական, բռնապետական կամ թագավորական իշխանություն վերականգնել Հռոմին։
Anka Markus Malius e na Jerita Sartin, vore Kapitolium Blritz, Araciner, Harcakvel, Galderi vre, nara megadrecim kagakic artaksecin. Bec hrumum kain. Stap mtacoh martik. Եվ ահա այստապ մտածող մարդիկ եկել էին այն համոզման, որ Հռոմը պետք է գնա փոխզիջման։ Սոցիալական այս դասերի կամ կաստաների պայքարը գործանում է իրենց հայրենիքը, որ Հռոմը պետք է միավորվի։ Ահա այսպիսի մարդկանց ջանքերի շնորհիվ Պատրիկական Վերնախավի եւ արդեն նոր ձևավորվող պլեբեական Վերնախավի միջով սկսվեցին փող համաձայնության քայլեր ձեռնարկվել։ Մենք էլի մանրամասների մասին չգիտենք։ Մենք գիտենք, որ 367 թվականին Քրիստոսից առաջ երկու ժողովրդական տրիբուններ Սեքստիուսի Եվ Լիցինիուսի նախաձեռնությամբ իսրաստիկուն կենկանգնած էին պլեբեական զանգվածը, և պլյուս այս պլեբեական զանգվածի նաև պատրիկների ինչ-ինչ խավեր եկան և աշխարհաժողովով ցենտուրիատ կոմիտեաներով անցկացրին ռեֆորմների ծրագիր. Երեք ամենակարևոր ռեֆորմներն էին. Առաջին, որ այսուհետև պլեբեիներին տրամադրվում էր յուս օկուպացիոնիս, հասարակական դաշտից հող ունենալու իրավունք։ Սահմանվեց, որ յուրաքանչյուր պատրիկական ընտանիք առավելագույնս կարող է ունենալ 500 յուգերի չափ հող հասարակական դաշտից, Յուգրը դա 40 հեկտար էր, այսինքն 125 հեկտար, և մարգագետիններ, և վարելահող, և անտառներ, հա, և յուրաքանչյուր ավակ որդիների համար ևս 250-ական յուգր, այսինքն ամեն մի պատրիկական խոշոր ընտանիքը կարող էր ունենալ այսօրվա հաշվարկով 250-ական հեկտար տարածք կարող ունենալ, նրանցից ավելը, հավելյալը վերադարձվում էր հասարակական դաշտ, և այդ ձևավորված նոր ֆոնդի հաշվին պետք է հողեր տրամադրվեին պլեբեիների այն զանգվածին, որը պատրաստ էր ստեղծելու իր անձնական տնտեսությունը։ Մինիմում համարվում էր 7 յուգերը, բաժանենք 7-ը 4 հատվածի, դա մոտավորապես 1.7, 1.8, այսպես հեկտարի չափ հող էր։ Կարևորը դեռևս տվյալ պարագային այնքան էլ չափը չէր, որքան որ կատարվեց քայլը, նրանք ստանում էին հող ունենալու իրավունք։ Երկրորդ քայլը, ռեֆորմը, որ կատարեցին այս անձինք, վերաբերում էր պարտքերին։ Պարտքերի խնդիրը ահավոր ծանր խնդիր էր դարձել Հռոմի համար։ Եվ այդ բերը առավելաբար ընկած էր պլեբեիների վրա։ Նրանք էին, որ միջոցներ չունենալով հաճախ պարտքեր էին անում, իսկ պարտքերի տոկոսները հասնում են մինչև 50-100%-ի։ Եվ իսկական չարիք էր, և պլեբեիների շատ զգալի մասը դառնում էին պարտային ստրուկներ, և նրանց հետ կարող էին իրենց պարտատերերն անել այն, ինչ որ ցանկանային։ Հիմա պետք էր լուծել այս խնդիրը։ Եվ այս Սեքստիուսը և Լիցինիուսը որոշեցին, որ պարտքը պետք է լինի մոտավորապես 8%-ի չափով։ Եվ եթե մարդիկ իրենց պարտքի չափով արդեն վճարել էին տոկոսներ, ապա նրանք ընդհանրապես ազատվում էին պարտքային լծից։ Ես պես հազարավոր մարդիկ ազատվեցին պարտքերից, մյուսների համար կարգաբերվեց պարտային խնդիրը։ Այս խնդիրը չափազանց կարևոր էր և լուծվեց։ Եվ երրորդ խնդիրը, որ կատարվեց այս ժամանակ, դա վերաբերվում էր գերագույն պաշտոնների զբաղեցման խնդրին։
Բատրիկների եւ պոլիբեիների պայքարի նախորդ էտապի ժամանակ մենք ասացինք, էտապի ավարտին, որպեսզի պոլիբեիները չհասնեն կոնսուլության մակարդակի, որոշվեց կոնսուլության պաշտոնը վերացնել. Եվ դրանց փոխարեն ռազմական տրիբուններ էին ընտրվում. Մենք ասել ենք դեռևս թագավորական ժամանակաշրջանից այս կոնսուլ այս ռազմական տրիբունները, tribunus militus, այո, համարում են պետության երկրորդ անձինք. Հիմա կրկին վերադառնում են կոնսուլական իշխանության, բայց հաստատագրվում էին, որ կոնսուլներից մեկը անպայման պետք է լիներ պլեբեի. Ուրեմն երկու կոնսուլներից մեկը անպայման ընտրվում էր պլեբեիներից 367 թվականի օրենքի համաձայն։ Ուրեմն նրանք արդեն ստացան այն, ինչին իրենք ձգտում էին, առաջին քայլը կատարվեց։ Պետական գերագույն պաշտոնը դարձավ հասանելի պլեբեիների համար։ Այս ընթացքում պետք է ասեմ, որ արդեն սկսել էր ձևավորվել պլեբեիների վերնախավ, որոնք դեռևս չունեին լրիվ իրավունքներ, բայց շատ հաջող զբաղվում էին բիզնեսով, առևտրով, արհեստներով, տարբեր տեսակի գործարքներով և իրենց հարստությամբ արդեն մոտեցել էին պատրիկական ընտրախավի մակարդակին։ Եվ ահա սրանք, ինչպես քիչ առաջ ասացինք, և մյուս կողմը պատրիկական ավականին սկսել էին համագործակցել իրար հետ։ Հաջորդ քայլը կատարվեց 356 թվականին, երբ դիկտատոր ընտրվեց Հռոմում առաջին անգամ պլեբեյը։ Հաջորդ քայլը կատարվեց 339 թվականին, երբ ցենզորի պաշտոնը, մի անգամ էլ հիշեցնենք, ցենզեո լատիներեն նշանակում է չափում եմ, կշռում եմ, գնահատում եմ, այս պաշտոնը ստեղծվել էր 433 թվականին։ Այս պաշտոնյաները ընտրում են բացառապես պատրիկներից 5 տարի մեկ անգամ 1.5 տարի ժամանակով։ Նրանք էին կազմում հռոմեական քաղաքացիների ցուցակները, որոշում էին նրանց եկամուտը, եկամտի աղբյուրները, նույն բանը կատարում էին և սենատորների հետ։ Ահա այս ժամանակ 339 թվականին առաջին անգամ այս պաշտոնին ընտրվեցին նաև պլեբեիները։ 338 թվականին, մեկ տարի անց, այդ պաշտոնինը սկսեցին ընտրվել նաև, մեկ այլ կարևոր պաշտոնի սկսեցին ընտրվել նաև պլեբեիները, դա պրետորի պաշտոնն էր։ Մենք ժամանակին արդեն ցույց ենք տվել, որ պրետորները ունեին իմպերիում մինոր, փոքր իմպերիում, բայց հետագայում նրանց իշխանությունը կենտրոնացված էր օրենքի և դատական համակարգի վրա։ Ուրեմն օրենքի և դատական համակարգի բնագավառ սկսեցին, այո, մտնել նաև պլեբեիները։ Դրանից հետո այլ պաշտոնները ևս գնացին նույն ուղով, այդ ժամանակաշրջանում քիչ անց սկսեցին, ասենք թե, այլ պաշտոններ ևս ընտրվել, ֆինանսական գերագույն պաշտոնյաները, և այլ պաշտոնյաներ, կարծես թե ճանապարհը արդեն տարավ, պլեբեիները սկսեցին զբաղեցնել պետական բարձր պաշտոններ, հատկապես մենք արդեն ասել ենք պետական բարձր պաշտոնները, այո, մայորես, ավակ պաշտոնեությունը։ 326 թվականին Քվինտուս Պետելիուս, այո, ժողովրդական տրիբունը մի օրենք մտցրեց, համաձայն որի պլեբեիները կարող են ընտրվել քրմական բոլոր կոլեգիաներում, ընդհուպ մինչև, նրանք կարող էին ընտրվել նաև Պոնտիֆիկուս Մաքսիմուս գերագույն քրմության կոլեգիայի անդամ,
Ուրեմն այս քայլը ևս կարողացան նրանք իրագործել եւ տանել. 312 թվականին երբ Ռոմը գտնվում էր Էլի Արտաքին ցանր պայմաններում, որի մասին հետագայում մենք խոսենք, Ապիուս Կլավդիուս Ցեկուս ցենզորը Ռոմի պատմության մեջ նահամարում է ամենախոշոր պետական գործիչներից մեկը, հա, որին որը արժանացել է Ալտեր Կոնդիտոր Ուրբի քաղաքի մինոր հիմնադիր կոչմանը, օրենք մտցրեց սենատորների կազմի մասին, որի մեջ ասում որ բացվում են դռները սենատորների կազմի համար, հասարակական բոլոր դասերի համար, այսինքն նկատի ունեին տվել պարագային պլեբեիներին եւ նրանց, որոնց պապերը եղել էին նախկինում ստրուկներ, այժմ զբաղեցնելով բարձր պաշտոններ, մեկ տարի պաշտոնավարումից հետո կարող էին մտնել սենատ եւ սենատորների մի զգալի հատվածը այդ ժամանակաշրջանից սկսյալ սկսեցին դառնալ պլեբեիներ։ Ասեք, աստիճանաբար կոմպրոմիսը, փոխզիջումը արդեն դառնում է դիրական հռոմեական միջավայրում, հա, սենատը եւս արդեն դառնում է բաց պլեբեիների համար։ Եսպես քայլ առ քայլ երկու կողմերը, կարծես թե, հա, փոխզիջելով, բայց ոչ միանգամից, հա, լինում էին կոնֆլիկտներ, լինում էին անհամաձայնություններ, հա, քայլ առ քայլ սկսեցին մոտենալ միմյանց։ Վերջին կետը համարվում է 286 թվականը։ Այս թվականի մի վերջին անգամ պլեբեիների կողմից կազմակերպվեց սեցեսիա։ Մենք արդեն ասել ենք, սեցեսիա դա նշանակում է լքում, հեռացում։ Նրանք հեռացան Յանիկուլում բլրի շրջանը և կյանքը կրկին Հռոմում կանգ առավ։ Այս անգամ նրանք պահանջում էին, որ իրենց պլեբեական հավաքների որոշումները լինեն պարտադիր, ինչպես պատրիկների, այնպես էլ պլեբեիների, կամ ավելի ճիշտ, ինչպես պլեբեիների, այնպես էլ պատրիկների համար։ Եվ այստեղ տրիբուտային կոմիսիաները, մենք արդեն ասել ենք պետական կառույցի մասին խոսելիս, հա, ձևավորվեցին հռոմեական միջավայրում։ Եվ այս վերջին կետը 286 թվականը համարվում է պատրիկների և պլեբեիների պայքարի տրամաբանական ավարտը, երկար պայքար էր, հա, 494 թվականից մինչև 286 թվականը, անցնելով բազմաթիվ դժվարությունների միջով, անցնելով բազմաթիվ կոնֆլիկտների, անհամաձայնությունների, սպանությունների, ստորացումների միջով, հռոմեացիները կարողացան իրենց մեջ գտնել ուժ, գտնել իրենց մեջ բարեմտություն, զիջելու միմյանց, հա, կազմավորելով մի նոր հանրույթ, այդ հանրույթը ստացավ, սկսեց կոչվել Populus Romanus, կամ Populus Romanorum, հռոմեական ազգ կամ հռոմեացիների ազգ։ Մենք արդեն ասել ենք այս մասին, որ այս Populus Romanus ուներ բավական բարդ պետական կառույց, դրա մասին արդեն խոսել ենք, մենք ասել ենք, որ նա ուներ և իր բարոյական և իրավական բոլոր կառույցները, և այս միավորումը ստացավ իր տրամաբանական վերջը, տրամաբանական արդյունքը։ Եվ այստեղ ենք ասում, որ Հռոմը վերջնականապես անցում կատարեց պատրիմոնյալ տոհմիկ կառույցներից դեպի քաղաքացիական հասարակության։ Ծնվեց ցիվիսը կամ կիվիսը, հետո սկսեցին կոչել ցիվիսը, և հասարակությունն էլ ձևավորվեց իբրև ցիվիտաս, քաղաքացու և իր հասարակության փոխհարաբերությունները դարձան պատմության ամենակարևոր չափույթներից մեկը։
Ինչպես ձևորվեց Հռոմեական Հանրապետությունը, այո, որ մենք ասացինք, որ կոչվում էր Սենատուս Պոպուլուսկվե Ռոմանոս, այն հապավումը, որ մենք ասել ենք ժամանակին. Այս հասարակության մեջ միավորվեցին հասարակական մի քանի դասեր. Առաջին դասը, որ կանգնացել հասարակական կառույցի ամենաբարձր հարթակում, դա կոչվեց նոբիլիտաս ավականի. Սրա կազմի մեջ մտնում էին ինչպես պատրիկների, այնպես էլ պլեբեյների վերնախավը. Ինչքան տարօրինակ է, պլեբեյների վերնախավը արդեն սկսում էր աստիճանաբար հեռանալ իր պլեբեյական դասից և ավելի մոտ էր իրեն զգում պատրիկական իրենց եղբայրներին, նոբիլիտաս ձևավորվեց. Երկրորդ հարթությունը զբաղեցնում էին հեծյալները, էկվես, որոնք կարող էին այս նոբիլիտասի ընտանիքի ներկայացուցիչներ լինել, բայց նրանք չէին ուզում մտնել սենատ, չէին ուզում իրենց ժամանակը անցկացնել սենատական այսպես բանավեճերի և գործողությունների մեջ, նրանք ուզում էին զբաղվել ձեռնարկատիրությամբ և բանակում էլ ծառայում էին հեծելազորում, դրա համար ստացել էին այդ անունը, նոբիլիտասի ազնվականության ավականու այս ներկայացուցիչները. Մյուս ամենամեծ խումբը ներկայացնում էր պլեբսը, ժողովուրդը, հասարակները, այո, որոնք կազմում են Հռոմեական հասարակության բնականաբար մեծամասնությունը։ Եվ նրանցից հետո Հռոմեական հասարակությունից դուրս էին ստրուկները։ Հռոմեական հասարակության մեջ ընդունված էր այս պայքարի մի հատուկ հետապում, ասենք ստրուկների կապակցությամբ 300 թվականին ընդունվեց մի օրենք, որի համաձայն ոչ ոք այլևս նյութի դիմաց, այո, ստրուկ չի կարող դանալ, պարտքի դիմաց, ստրուկ դառնալ չի կարող, քանի որ մարդն ունի հոգի, իսկ ինչքը, նյութը հոգի չունի, կարող ես նրան պատժել պարտքի դիմաց, չվճարելու համար և այլն, բայց ստրուկի վերացնելու իրավունք չունես։ Homo et res non equum sunt, մարդը և ինչքը հավասար չեն, ահա Հռոմեական իրավունքի կարևորագույն դրսևորումներից մեկը, մարդը միշտ բարձր է դրանից, ուստի հենց որ խոսում ենք Հռոմեական ստրուկների մասին, ասում ենք, որ այլևս հիմա Հռոմեական հասարակությունում ստրուկներ էին հիմնականում օտարականները, Հռոմեական հասարակության անդամները այլևս ստրուկ չէին դառնում։ Եվ այսպես այս կառույցը, որը տվեց Հռոմին նոր ժամանակները, արդյունք էր, մեկ անգամ էլ շեշտենք, հասարակական այն փոխզիջման, որը հռոմեացիները կիրարկեցին իրենց պատմության մեջ և գնացին իրենց պատմության ուրույն ուղով։ Նրանք, եթե պատմական ընդհանրական հայացքի դիտանկյունից նայենք, նրանք գնացին այն ճանապարով փոխզիջման, ինչին չէին հասել սպարտացիները։ Նրանք գնացին ամուր պետության, ամուր հասարակության, ամուր մշակույթի, ամուր տեխնոլոգիաների, ամուր հասարակական համերաշխության կոնկորդիայի ստեղծման ճանապարհով։